Վախեցար? Չէ։ Ինչի՞։ Առանձնապես վախենալու մեռա, չի՞։ Պատ մեռելա։ Դա մեռելա, ես դեմի կամած, կամած սովորի։ Ուշս։ Շտապօգնություն կանչենք, շեֆ։ Չէ, շտապօգնության համար ուշա։ Հալո, բարև ձեզ, հարկայինից է։ Այստեղ էս հարավարևմտյան massiv-ում դիակ կանգած։ Հա, եկեք տարեք։ Խնդրեմ։ Հիմա կգան կտանեն։ Բայց հարկայինը ինչ կապ ունի դիակների հետ, շեֆ։ Իրանք սատկածեշ են մանգալի, վրից նալերը քաշեն։ Շեֆ, դենաս սա լուրջ ամերել թե այնենց ձեր հետ։ Դու չէ, հա, չես տենում գոյություն չունի։ Պոլնի պրավալը։ Դե թեթակի էլի սաղվարդ լավ մարդ հա եղել։ Հիմա լսի ինչ եմ ասում։ Եթե ուզում ես լուրջ կիլեր դառնաս, պետք է ականջի տողանես, որ մեր գործում լավ, վատ մարդ, այդպես բան չկա։ Մեր գործում մի բան կա, կլենդ։ Իսկ Իրան սպանել են, շեֆ։ Սրա, չէ, հա, սի մանթոյից ա մեռը։ Ինչից իմացար, շեֆ։ Դեն մայթի կողքն ա մեռը, ուրեմն մանթոյից ա մեռը։ Հիմա լսի։ Հա։ Մեր գործում ամենակարևորը նրբությունն է, հասկանում ես, պետք է կլենտին ունեն սպանես, որ ոչ միայն կլենտը հաճույք կստանա, այլ նաև դու։ Կարևորը պարապելն ա, պարապելը։ Սպանել, սպանել, սպանել։ Լենինն ա ասել։ Բայց ոչ ամենուր, շեֆ, օրինակ երեք հորամանով 400 ջավելի սպիր ծախող եմ գյուլը։ Հաղումս, բա դրանց վրա պետի պարապես օրետո մարդ սպանելը հեշտ լինի։ Ձերքերը ծալած չի կարելի նստել, նստելը նստիր, այդ ձերքերը մի ծալիր, 100 հարիկյան։ Հիմա լսի, մի րոպե։ Հալո, բարև տերհուկաս, ինչպես եք սրբազան։ Դե մենք ոչինչ, լավ ենք, շնորհակալություն, գործ կա, հա, խփենք։ Պայթացնենք, հարց չկա, արժի, արժի, հա, մետելիցա, գիտեմ, լավ գիտեմ, պրասպեկտի վրա արտակարգ ռեստորանը, ես այդտեղ շատ եմ ելնում, հա, գինը, դե ինչ ասեմ, սրբազան, դու գիտես, քո համար 20% զեղ չա, հիմա էլ ես 1700 մեկի կապակցությամբ 17% էլ դրանց զեղ չնա, մի 20% էլ ես զեղ չա, դե հա դուրս եկա, որ մենակ այդ ռումբի փողը պտի տակ էլի, հարց չկա սրբազան։ Որ սաունայում ես։ Հա գիտեմ, ոչ չգիտեմ, Կլարան հետը տա, հա, դե կբարև ես։ Եղավ սրբազան, աստված օգնական։ Կլարային ենք, պայթեցնում շեֆ։ Արա Կլարան, սրբազանի ընկերուհինը, գնացինք, ասում էդ կլենտի ժիգունին մետելիցա ռեստորանի կողնալելու։ Ես ինչ լավ տեղ ա, շեֆ։ Շատ, ես գործից առաջ մի ստեղ եմ գալիս։ Ինչ կկամենայիք, լավ շուտ ունենք։ Ջուր։ Չէ, ջուտը ծանր ա։ Գործից առաջ մի թեթև բան բեր, լոր բեր։ Լոր։ Հանգստացի։ Երկու լոր բերեք, այն որ ունեք, լորի, քյուֆթայա, հետո լորի թևիկները սոուսի մեջ, դրանից բերեք։ Լսի։ Կլենտի հավտոն հիշեցիր, չէ՞։ Ամո։ Ուրեմն կլենտը դուս կգա 5 րոպեից։ Այդ բոմբը կպցնելու ենք իր ավտորի տակ։ Պայթացնելու ենք ընթացքում։ Սրբազանը խնդրեց, որ պայթացնենք այդ հրապարակի խաչի մոտ։ Այն խաչը էլի է, որ մեջը ծվետա մուզիկա կա։ Ուժը, շեֆ, ուժը։ Խաչի մոտ, հասկացար։ Ա, բայց ինչի խաչի մոտ, շեֆ։ Որ աստված օգնական է լինի մեր այս սուրբ գործին։ Այս բոմբը բռնի։
Ես Երա կարան Երա նկա Ոբշում ես էլ պուրտը, բա իմ ես կարմիր կոճակը տանում։ Հա։ Այս տսխմ ես, հրնի։ Այս մնացածին։ Չէ, այդ մնացածին այդ գործուն ես, ես մնացածին, որ ձերտվիր, ամբողջ հրապարակը կտրակի։ Ուշ Կը կարմիր։ Ապրես, հետո նայմ ես աչ ձախ։ Այ ապրես, նետ նայ, շատ լավ նայմ ես։ Մի բան չի։ Հետո կզում ես, լսում ես, կզում ես։ Ու գյոզերով այդ բոմբը կպցնում ես ձախ կրիլոյի տակ։ Հասկացար։ Ուրիշը, ո՞ւր չեմ։ Հե որ հասկացար, ասա ինչ ես անել։ Ինչ եմ անում։ Ուրեմն կրիլոն մոտեցնում եմ ավտոբուսին, իջնում եմ։ Բոմբը այդ ձախ կպցնում է, հետո մի չել կզում է։ Հետո նստում ես մեքենան, վերցնում ես ես գիրքը ու կարդալով սպասում ես ինձ։ Ինչպես հրապարակի խաչի մոտ պայթեցնել դիմացի մեքենան։ Գիրքը նվիրվում է Հայաստանում քրիստոնեության ընդունման 1700-ամյակի արահանդեսի կազմակերպիչների հիշատակին։ Սրա հեղինակն ո՞վ է։ Արա սա հեղինակ չունի, արա։ Սա ողբերգական էպոս է։ Սրա հեղինակը ժողովուրդն է։ Դու այդ ռումբը ու պունտը վեկար գնա։ Գնա ցավը տանեմ։ Շատ գյուզերով գնամ, շեֆ։ Ահա որ։ Ուշաս, ուշաս։ Pasar de los años, hay que dar bien los pasos, tomar el mejor camino, aunque se te haga el más largo. El pasar de los años, de las penas se aprende, el corazón se hace duro y el sentido. Y me fue bambacalí. Que noches casas, por casa y mechi poder carajan. Inc. Կաստան դրացա զուգարանի բաչոկի մեջ։ Իրա ֆորման խոզի ֆորմա է, էլի կասայի, ես քողի տեղ։ Եղա, գնա։ 10 տարեկանից հավաքել եմ, ինչեւ Ղարաբաղ կոմիտեի ստեղծվել է։ Ա, շեֆ ջան, ինչքան կդի մեջ է։ Արես, խփեմ ես քեզ, դու գնա արա։ Ուժ հացը տենք, գնա, ոստո ուժ։ Չեմ շեֆ։ Չես սպասի։ Հրապարակի մոտ չենք, խաչի մոտ չենք, ուր պայթազնես։ Ես ինչ ավտոյով։ Հա՞։ Ես ինչ մաֆիոզների մեջ եմ։ Պայթեցնեմ շեֆ։ Պայթեցնեմ։ Ես կասեմ, սպասի։ Բարես, սպիտակ 06-ը կարող է դիվիցս է գալիս։ Հա՞։ Շատ կասկածելի է։ Պայթեցնեմ շեֆ։ Շեֆ, պայթեցնեմ։ Հրապարակ չենք ասել, խաչին չենք ասել, ուր պայթազնես։ Այդ մատատ այդ կարմիրի վրից վեկան հանգարձ պայտածնել։ Պայտստեմ։ Կասկածը կասկած, բայց սպասի մի հատ այդ 06-ի շոֆերին փորձը։ Թողնա հավասարվի, արի, արի, հավասարվի, հավասարվի։ Ապեր, մի բան ասեմ, կպուր չտաս էլի։ Ասա։ Հետևի դուրը բացա։ Մերսի, ցավը տանեմ։ Եա վախպերես։ Հիմա ինչ անեմ, ասա։ Պայթեցնեմ շեֆ։ Արա, որ բանեմ ասում, լսի արա։ Կարող է դու ինձ բութի տեղ ես դրել։ Հետո ինչ որ գլուխս քարակուսի է, որ բանեմ ասում, լսի արա։
Բայց դեմ շեֆ։ Արա մայրիկա կայնածարա, փողը հավաքում։ Մայրիկին պայթացնենք արա։ Հանգստացելի բես։ Շեֆ լավ վարիանտա գիտես։ Խոս մասի։ Նորմալ սպիտակ 06, չի՞ ոպա։ Արա հայ էլ է։ Դուրը բաց 06-ն է։